Պաշտոնապես հաստատվել են տեղեկությունները այն մասին, որ Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի արտաքին գործերի նախարարների եռակողմ հանդիպում է նախապատրաստվում։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, նախ եւ առաջ հարց է առաջանում, թե ինչ ընդհանուր շահ ունեն նրանք։ Այս հանդիպման կազմակերպման մասին լուրը պաշտոնապես հաստատեց Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն, որը հայտարարեց, որ հանդիպումը կկայանա գալիք տարվա սկզբներին, այն կայանալու է Պակիստանում, դեռ կոնկրետ ժամկետները հայտնի չեն, ասել է, որ կողմերը արդեն սկսել են նախապատրաստական աշխատանքները։ Նշեմ, որ այս եռակողմ ֆորմատով առաջին հանդիպումը Պակիստանի, Ադրբեջանի և Թուրքիայի արտգործնախարարների կայացել էր 2017 թվականի նոյեմբերին Բաքվում և ընդունվել էր հայտնի Բաքվի դեկլորացիան, այնուհետև որոշվել էր, որ հաջորդ հանդիպումը պետք է կայանա 2018-ին, բայց այդպես էլ չկայացավ։ Այս անգամ այս ձևաչափով ինտեգրացիայի վերսկսմանը նպաստեց Ղարաբաղյան պատերազմը, որում այդ երեք պետությունները ըստ էության դաշնակիցներ էին։ Եվ այժմ դա է գլխավոր հիմքը, որը համախմբում է այդ երեք պետություններին։ Հիշեցնեմ, Պակիստանը աշխարհում թերևս միակ պետությունն է, որը չի ճանաչում Հայաստանի պետականությունը, և աշխարհում միակ իսլամական պետությունն է, որը միջուկային զենք ունի։ Դա է պատճառը, որ Ադրբեջանը ցանկացած գնով ձգտում էր ներգրավել Պակիստանին որպես դաշնակից, հավանաբար նպատակ ունենալով մեզ վախեցնել։ Բայց հակառակ ադրբեջանցիների սպասելիքներին Պակիստանի մասնակցությունը ռազմական գործողություններին եղավ միայն, այսինքն ոչ թե ուղղակի կոնկրետ, այլ անուղղակի մասնակցություն, թեև ակնհայտ էր, որ Բաքվում ավելին էին սպասում։ Ես հիշում եմ մամուլի հրապարակումները ադրբեջանական, երբ գրում էին, որ ահա եթե պատերազմ սկսվի, Պակիստանը զորք է ուղարկելու, Պակիստանը սպառնալու է Երևանի միջուկային զենքով։ Իհարկե այդ ամենը տեղի չունեցավ, բայց այնուամենայնիվ կան տեղեկություններ այն մասին, որ Պակիստանից զինյալներ այնուամենայնիվ մասնակցել են պատերազմին, մասնավորապես ռուսաստանյան Կոմերսանտ պարբերականը, վկայակոչելով սեփական տեղեկացված աղբյուրները, գրվում է, որ առնվազն մեկ ինքնաթիռ Փեշավար քաղաքից պակիստանցի զինյալներով եկել է Ադրբեջան և մասնակցել է ռազմական գործողությունների։ Նման տեղեկություն է տարածել նաև ռուսաստանյան Ագանյոկ պարբերականը։ Արդյոք նկատի ունենալով Պակիստանի և Հնդկաստանի խնդիրները, որոնք կան տարիների ընթացքում, պետք է որ այս համագործակցությունը Հնդկաստանին անհանգստացնի։ Վստահ եմ, որ Նյու Դելհիում գնահատում են այդ վտանգը և նաև Երևանում ևս, և դա էր պատճառը, որ հենց պատերազմի օրերին Հայաստանի վարչապետը հարցազրույց տվեց հնդկական հեռուստաալիքներից մեկին, Վիոն հեռուստատեսության տված այդ հարցազրույցում, նա հաստատել էր տեղեկությունն այն մասին, որ Պակիստանից եկած զինյալները կռվում են հայերի դեմ Լեռնային Ղարաբաղում։ Եվ հնդկական որոշ տելեգրամ ալիքները և նույնիսկ լրատվամիջոցները տեղեկություն էին տարածում, որ ըստ որոշ տեղեկությունների այդ զինյալները Ղարաբաղից փորձելու են տեղափոխել Ջամու և Քաշմիր նահանգներ, որոնք վիճահարույց են Հնդկաստանի և Պակիստանի միջև։ Հնդկական Նյու Դելի Թայմս պարբերականի գլխավոր խմբագիր դոկտոր Անկիջ Շխրիխվար Ստարան գրել էր, որ մերձավոր արևելքից Կովկաս եկած զինյալները թուրք և պակիստանցի գրոհայինների հետ ձեռք-ձեռքի կռվում են Ղարաբաղում ապրող քրիստոնյա հայերի դեմ։ Այս ամենը իհարկե հնդկական հասարակությունը գիտակցում է, նաև գիտակցում է, որ Պակիստանին այժմ անհրաժեշտ է ոչ այդքան Ադրբեջանի, որքան Թուրքիայի աջակցությունը, և ըստ էության Թուրքիան է ավելի շահագրգիր եղել Պակիստանին ներգրավելու, և միջնորդավորված Անկարայի միջոցով է ավելի շատ այդ կապը աշխատել։ Դե իսկ Ադրբեջանը այս պահին Պակիստանի համար կարևոր է նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը հիմա նախագահում է չմիավորված պետությունների շարժումը, որը 130 պետություն է համախմբում, և գուցե գալիք տարի, երբ Ադրբեջանը չունենա այդ կարգավիճակը, Պակիստանի համար այդքան կարևոր էլ չլինի Ադրբեջանը։ Ամեն դեպքում Պակիստանի և Թուրքիայի միջև համագործակցությունը այժմ ավելի բարձր մակարդակի է, քան Ադրբեջանի և Պակիստանի միջև։ Իսկ ինչպես պետք է գնահատել այդ համագործակցությունը։
Ռազմատեխնիկական հարցում Ադրբեջանն ու Պակիստանը վաղուց են համագործակցում, բայց ոչ բարձագույն մակարդակի։ Դե ռազմական փորձագետներ է Պակիստանը Ադրբեջանը ուղարկում ժամանակ առ ժամանակ, ադրբեջանցի զինվորականները, սպաները կրթություն են ստանում Պակիստանի բարձրագույն հաստատություններում կրթական, տեխնիկական աջակցություն ռազմական տեխնիկայի սպասարկման գործում եւ նաեւ այժմ շարունակվում են բանակցությունները Պակիստանում արտադրվող տունդեր տեսակի գործանիչները ձեռք բերելու վերաբերյալ եւ նաեւ Ադրբեջանը հետաքրքրություն ունի սուպեր մուշակ տեսակի ինքնաթիռներ ձեռք բերելու։ Կարծում եմ Հնդկաստանում այս ամենին ուշադիր հետևում են եւ հույս ունենք, որ թեև Հնդկաստանը որոշակի աջակցություն Հայաստանին ցուցաբերում մեր միջազգային կազմակերպություններում, բայց այդ համագործակցությունը այն մակարդակին չէր, որը կարող էր լինել։ Հավանաբար այս ամենի հետևանքում ուշադրությունը Դելիի կողմից Երևանին է կատմամբ կաճի։ Շնորհակալություն, Արտյոմ։